Իսկ հիմա Սուլիչը հնչում է եւ Փյունիկի ֆուտբոլիստները դաշտի կենտրոնից մեկն արկում են հանդիպումը։ Եվ ուսանք այն լավ կավարտ կունենա Փյունիկի համար։ Պաշտպանությունից առաջ են շարժվում Փյունիկի ֆուտբոլիստները, այստեղ փոքրիկ սխալ վերցում են գնդակը շկուպի ֆուտբոլիստները եւ այստեղ գնդակը բարձր է ընթանում։ Մեր Արտա Գեդիգարյանը նշում, որ այս երկու ֆուտբոլիստները իրար հետ խաղալու մեծ փորձ ունեն Հայաստանի հավաքականում եւ ինչու՞ չէ, հենց Փյունիկում ժամանակին խաղացել են միասին եւ այս հարվածը բարձր է ընթանում։ Մակեդոնացի է Էրիկ Վարդանյան, դեպի ձախ, այստեղ Շևչուկն է, Շևչուկ կրկին վերադարձնում է ներերեցություն Արտագեդի գոլ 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 Ինչպեսի շեշտակի հարված կատարեց, այսու շունչս կտրվեց անգամ, այնպեսի գոլի եղինակ դարձավ Արտագեդի Գարյանը, նա բացում է իր գոլերի ասում, թե ինչ պետք է անել, թափավազքի հավաքում եւ հարվածում է դարպասին Դրագոյեվիչը, այստեղ իրավիճակի տերն է անխոս։ Եվ հիմա արդեն ֆուտբոլիստը պետք է ուշադր լիներ, որ գնդակը այս անգամ ճիշտ տեղը դնի։ Խաղարկեցին, հետևում է փոխանցում, հարված եւ Դրագոյեվիչ! Դրագոյեվիչն արդեն առաջին խաղակեսում ցույց է տապում է շկուպի ֆուտբոլիստը, փոխանցում, չկա հարված, հետ են մղում գնդակը եւ կարելի այստեղ պայքարել, Վարդանյան փոխանցել է պետք։ Գերազանց է տեսնում Միրանյանի, շարժում է առաջ Միրանյանը, արդյոք Սիմոնյանն է գնդակով, Միրանյանը փոխանցում Վարդանյանին, հարվածել է պետք, բարձր հարվածեց Էրիկ Վարդանյանը, շատ լավ խաղադաշտում, երբ գնդակը հանում են խաղի դաշտի սահմանից դուրս, ուղղակի ուղարկում են անվայրը, որտեղ Բյունիկը գնում Էրիկ Վարդանյան եւ գոլ 2-0 Արտյոմ Միրանյան Ցերիկ Վարդանյանը տեսավ խաղընկերոջը, կատարեց ժամանակին փոխանցումը, մի փոքր ուշացավ, այստեղ կեց հաշվի Միրանյանը, բայց համար 7 Արտան Վելյուն մտավ խաղադաշտ, տեսնենք թե հասցրեց 5 ֆիքսել փոխարեն հարցակողներից մեկին, կարծում եմ փոխարինեց ֆուտբոլիստը եւ սկսված է երկրորդ խաղակեսը, փորձում է շկուպին դիակ համար 5 Բայրամի եւ 3 ֆուտբոլիստներ հարձակման գծում, թողեց այստեղ գնդակը եւ հարվածից հետո զոնական դարպասածումը արագ գործեր եւ շատ սխալներ են թույլ տալիս, երկար փոխանցում դեպի առաջ, աջ եզրում այստեղ պարկար դեռևս չի ծավալվի, բայց Փյունիկի երկու ֆուտբոլիստներ շտապում են պրեսինգ դիմելու եւ ստացում է վերցնել գնդակը Միրանյան, փոխանցում Սիմոնյան, հարված, եթե մղում գնդակը այստեղ հարված կլինի թե ոչ, Եդիգալյան փոխանցում Միրանյան եւ այստեղ անկյունային հարված հիմա կլինի դրում եւ Ստանկով այստեղ միջով վերջը պայքարում անցնում է այս փոխանցումը եւ հիմա պետք է զգոն լինել, այդպես էլ անում է Դրագոյեվիչը, հիանալի է այսօր գործում Անդրեա Դրագոյեվիչը, նա այսօր ապացուցելու է իր տեղում էր Արտա Գեդիգարյանը, ով էլ ստացավ գնդակը եւ հիմա ձախ եզրով են գրում Շևչուկ, Ալֆրեդը պետք է ասի գնդակին եւ պետք էր նկատել գրոին եզրով կփորձեն շկուպին առաջ շարժվում, այլևս կորցնելու ոչինչ չունեն շկուպի ֆուտբոլիստները եւ այս մնացած 9 րոպեների ընթացքում կփորձեն դառնալ գոլի եղանակ եւ նրանց հաջողվում է գրավել Անդրեա Դրագոյեվիչի պաշտպանած դարպասը եւ ֆուտբոլիչը գրված օրենքը հերթական անգամ իր մասին հիշեցնել է տալիս, այնը չես խփում դու, քեզ են խփում ճարաճ տղաներ, իհարկե այստեղ չկար կանոնների խախտում, տրիբունաները շատ իզուր են այստեղ 11 մետրան ոսպանջում, ամեն ինչ ակնհայտ էր պարզապես եւ հիմա Ստանկովը պետք է, այո, Ստանկովը կարողացավ պահել գնդակը եւ հիմա կարմիր քարտ մի անգամից, այո, Սերզինյոյին կարմիր քարտ անմիջապես եւ հիմա վերջինը սադրանքների է դիմում եւ փորձում է սադրել Փյունիկի ֆուտբոլիստերին, շշեր գնացին խաղադաշտ, Կարլեն Մկրտչյանը գեղեցիկ ոտքի ենարկով կանգնեցրեց առաջընթացող շիշը եւ անվայել պահվածքով են աչքի ընկնում երկրպագունները, անգամ շկուպի ֆուտբոլիստերն են խնդրում չնետել դեպի դաշտ, այդ հերրու տարածությունից հիմա բարձրից փոխանցում է հետևում, հեռացնում է գնդակը այստեղ Մաքսիմ Ժեստոկովը
Եվ հիմա արագ հակագրով է պետք իրականացնել, Ալֆրեդը պետք է ուղի իր սխալը, դե Ալֆրեդ։ Եվ Ալֆրեդը այստեղ երկրորդ անգամ բավականին լավ դիրքից չի կարողանում գրավել մրցակցի դարպասը։ Անկյունային լավ են խաղում, այստեղ չկա խախտում, Միրանյանն է հասել օգնության պաշտպանությանը։ Հանգիստ, հանգիստ, Վազիր, Վազիր, Ալֆրեդ, Վազիր, Ալֆրեդ։ Հիանալի էր, այսպես տեխնիկան այս ֆուտբոլիստի պարզապես ապշեցրեց այստեղ։ Բայց կարելի է նույնիսկ գնդակը վերադարձնել պաշտպաններին։ Ժամանակը հիմա ոսկու արժեք ունի։ Երազանք փոխանցում։ Դե, դե։ Ալֆրեդ։ Հերթական, հերթական գոլային գրողը չավարտվեց գոլով։ Ոպեն է արդեն անցել են, 2 րոպե միայն մնացել։ Հանդիպան ավարտին։ Ձախ եզրից փոխանցում, հեռացնել է պետ։ Բավականին վտանգավոր էր։ Բավականին վտանգավոր էր այստեղ։ Ես պետք չէ խախտել կանոնները։ Դա ամենակարևորը։ Գերազանց, գերազանց խաղացին այստեղ։ Շատ լավ ստանկովը պայքարեց։ Ստանկով։ Գերազանց փոխանցում եւ վեր։ Փյունիկը Մակեդոնիայում հաղթելով 2-1 հաշվով շկուպին դուրս է գալիս Եվրոպա լիգայի։